Բա ինչ ենք անում։ Խնդրեմ, դուք էլ ներկայանաք։ Դե եկել ենք բողոք եմ մեր ձայնը լսեմ, որ մեր երեխեքին չի մի ամսվա տարբերության 2 տարի ծառայի։ Անարդարություն է էսե։ Դպրոցը չվերջացրած, ավարտականը չէին տվել, եկալ են տարան բանակ, մենք ենք գնացել ստացել։ Բայց անարդարություն է, թող վարչապետը մտածի սրա համար։ Ինչի համար իմ երեխեն 2 տարի ծառայի, բայց նոր գնացածը տարի կես ծառայի։ Իա դասընկերները հիմա դուրս են ման են գալի։ Ասում են, որ սա նաև նախընտրական ակցիա է։ Ինչպես։ Ասում են, որ կարծիքներ կան, որ սա նաև դարձեն են նախընտրական տարի, ակցիա է։ դարձեն տարի ու կես երեխեքին, հավասարություն լինի։ Ինչի համար մեկը 2 տարի ծառայի, մյուսը մի տարի ու կես ծառայի։ Նույն դասարանի երեխեք են։ Մի ամսվա տարբերությամբ երեխուն վեկալան տարան, չթողին ավարտականը վեկալի։ Սուրեն Պապիկյանն ասում է, փոփոխություններ չենք նախատեսում։ Ինչպես։ Սուրեն Պապիկյանն ասում է, փոփոխություններ չենք նախատեսում։ Հատո բա, այս որոշումը թող կայացնեն, այս երեխեքի վրա էլ թող էլի տարի ու կես ծառայեն այս երեխեք։ Ինչի համար մի ամսվա համար 2 տարի մնան այնտեղ, ինչ կա, 2 տարի պահում են, ինչ անեն այդ երեխեքին։ Մի տարի ու կես էլ է շատ-շատ։ Մի տարին հերիք է երեխեքին։ Մի տարում ամեն ինչ կարան սովորացնեն այդ երեխուն։ Այդ ինչ են սովորացնելու, որ չեն կարող սովորացնել, 2 տարի պիտի պահեն այդ երեխուն։ Բողոքում ենք, այո, մենք սա բողոքում ենք ժողովուրդը։ Հանդիպման են մտել։ Եթե սես պիտի շարունակվի, մենք ընտրությանը չենք էլ գնալու, չենք գնալու ընտրության, չենք գնալու։ Ազգությունից շատ մեծ է, ու չենք գնալու, սաղին ասել եմ չգնաք ընտրության։ Թող անեն արդարությունը, հավասարություն թող լինի երեխեքի մեջը։ Տարի ու կես է, թող ծառայեն, տարի ու կես, ինչի համար, մեկը 2 տարի ծառայի, մյուսը մի տարի ու կես ծառայի։ Հիմա դուք պաշտպանության նախարարություն ինչի համար եք եկել, հանդիպում եք։ Բողոքում ենք, որ երեխեքին դարձնեն տարի ու կես մեր այդ գնացած երեխեքին։ Մի ամսվա տարբերության համար ինչի 2 տարի մնա երեխեն։ Դուք մինչև այստեղ գալը նախկինում, եթե չեմ Ինչպես։ Էլի ակցիաներ եք, չէ՞, դուք իրականացրել նաև կառավարության շենքի մոտ։ Հա։ Պատասխաններ եղել են, օրինակ։ Այո։ Ինչ են ձեզ պատասխանել։ Այո։ Մենք մեր ձայնը պիտի լսի վարչապետը։ Նա հասկացող մարդ է, պիտի ճիշտ անի, այդ արդարություն լինի։ Եթե տարի ու կես է, թող տարի ու կես ծառայեն լրիվ զինվորները։ Ինչի համար մեկ 2 տարի ծառայի, մյուսը տարի ու կես ծառայի։ Իսկ իրանց երեխեքն էլ դուսը թափառում են, ոչ մեկը չի ծառայում բանակում։ Իսկ նայեք, ինչի հետ է կապում այդ հապճեպ։ Ինչ անենք, որ մենք տեր չունենք, որ մեր երեխեքը մտանեն սաղի տեղ ծառայեն։ Անարդարություն է։ Վարչապետը կլսի մեր ձայնը, երևի ու ճիշտ որոշում կկայացնի, որ գնացած երեխեքին դարձնեն էլի նորից տարի ու կես, ոչ թե 2 տարի։ Նույն դասարանի երեխեն հիմա դուսնալը չի գնացել, բայց իմ երեխեն արդեն տարին լրանում է, ծառայում է։ Ձեր անունը, ազգանունը։ Հունանյան Ավետ Նիկոլի։ Ազգությունից շատ մեծ ենք մենք։ Ու մեր ազգը ճանաչված ազգ է։ Մենք ասում ենք ու անում ենք։ Մենք ձայն ենք տալու մեր վարչապետին էլի, ձայն տալու ենք մենք, բայց թող ճիշտ որոշում կայացնի։ Ճիշտ էր կան, լակուցենը որ լսի կան։ Ինչպես։ Ձեր ձայնը որ լսի Այո։ կան։ Դուք էլ կմոտենաք, խնդրում եմ։ Դուք էլ ներկայացեք։ Մենք այնպես բանի համար չենք եկել, որ ինչ որ բան։ Պարոն վարչապետը ոնց ուրիշին ասենք մի տարի Մենք հույսով կես ենք վարչապետը սարքեց, կլսի մեր ձայնը։ Հա, կլսի։ Գոնե մի 3 ամիս էլ երեխեքին կրճատի։ 3 ամիս, շատ չէ։ Որ երեխեքն էլ իմանան իրանց էլ ա բաները։ Նույն դպրոց երեխեք, մի ամսվա տարբերություն, ուրիշ տարբերություն չկա։ Ես կարամ ասեմ, միակ մեր վարչապետը ղեկավարն է, վարչապետը միակ ղեկավարն է, ամենքն էլ որ իր տղեն ծառայեր է Աշոտը։ Ղարաբաղում ծառայեր է, ոչ թե ծառայ է, կռվեր է։ Ես գիտեմ այդ սաղ։ Լրիվ գիտեմ։ Փաշինյանը Բայց ինքը, այո, Փաշյանի Փաշինյանը որ տղեն։ լսեց կան։ Այո, Փաշյան Աշոտը կռվեր է, ոչ թե ծառայեր է։ Ապրես։ Ես գիտեմ էդի, լրիվ գիտեմ։ Ես էլ Ուրիշ գիտեմ, ես էլ գիտեմ։ թագավորների երեխեքը ոչ մեկ չի ծառայել։ Ասա, հիմի որ Որ փեշերի տակ հիմա որ պահկված են։ հելերեն ուզում են վարչապետ դառնան, որ մեկ երեխեն ա ծառայել։ Այդ Ոչ բան։ մեկը, ո՞վ է Ապրես։ ծառայել, ինչ ծառայել։ Փաշյանը հոգի է տալիս Չէ, մեր համար։ Փաշյանի տղեն ծառայեր է, ես գիտեմ։ Համար եք եկել, կոնկրետ դուք ում համար եք։ Ես եկել եմ մեր երեխի համար, Ձեր թոռնիկն է։ թոռնիկն է, Բացի ծառայել, նա կռվեր էլ է։ Գորիսում է ծառայում։ Խնդրում ենք շատ չէ, մի 3 ամիս էլ այդ բոլոր երեխեքին հասնի։ Դե մենք խնդրում ենք, որ վարչապետը մեր ձայնը լսի, ճիշտ որոշում կայացնի։ Այդ ձեր պահանջը չիրականանա, էլի ձեր ձայնը տալու եք Փաշինյանին։ Մեր ձայնը տալիս ենք Փաշինյանին։ Այսինքն կապ չունի ձեր պահանջը։ Կապ չունի, կիջացնի, Եթե չիջացնի։ հարցի լուծում չտա, Հարցի լուծումը։ չեմ էլ գնալու, ոչ Լավ է։ մեկը չեմ թողալու իմ ազգը գնան։ Չեմ թողալու գնան։ Ես իմ ընտանիք ամեն ինչ։